Այդտեղ Ռուսինի ազգանունը տարբեր երկրներում նշանավորվում է բազմապիսի միջոցառումներով։ Մեզ համար այն առավել կարևոր է մեկնարկել այստեղ ազգային ժողովի դարձում, որտեղ քննարկում են մեր երկրի կարողությանը նվիրված խնդիրները։ Ռուսինի միջոցառման ներկաներին հարկարժան պատգամավորներին, տարբեր գերատեսչություններին ներկայացնեին, միջազգային և տեղական կազմակերպությունների մեր գործընկերներին, ինչպես նաև օդերգրյա հյուրերին, ուզում եմ առանձնացնել մի քանի սկզբունք, որոնք առաջնահերթություն պետք է համարվեն երկրի զարգացման քաղաքականության մշակման համար։ Իբրև լեռնային և նախտին ինդուստրիալ երկիր, Հայաստանը ունի բնական և տեխնոլոգիական մի շարք վտանգավոր երևույթներ, որոնց բացասական ազդեցությունն ակնհայտ է մինչև օրս։ Միևնույն ժամանակ առկա են գլոբալ տարածման և արագ ողբուղվածության զարգացման օրեցօր ավելացող խնդիրները, որոնք նույնպես մեծացնում են տարատեսակ ահռելի ռիսկը և բնակչության խոցելիություն, հատկապես քաղաքային միջավայրում։ Մենք հիմնականում պայքարում ենք արդեն ծաղկած աղետի հետևանքների դեմ, սակայն դրանց մեծ մասը կարող է նվազ ազդեցություն ունենալ և պակաս կորուստներ պատճառել համապատասխան կանխարգելիչ միջոցառումների իրականացնելու դեպքում։ Նմանատիպ ռիսկերի գնահատումը, դրանց հնարավորինս մեղմումը պետք է հանդիսանա երկրի տնտեսության զարգացման անդյունակարերից մեկը, պատասխանատու և գիտակից տնտեսավարու գնահատված ռիսկերի գնահատման վրա։ Զարգացման գործընթացները չպետք է մեծացնեն աղետների ռիսկը և զարգացումը չպետք է դառնա անկայուն ու խոցելի առկա աղետների ռիսկի պատճառ։ Այս նպատակին հասնելու համար գործող օրենս դրական կարգավորումները վերանայման և բարեփոխման խնդիրներ, որին պետք է ուղղել մեր առաջնահերթ ջանքերը։ Այդտեղ ռիսկի կառավարման ազգային ռազմավարությունը պետք է հիմք հանդիսանա իրական բոլոր օղակների համար, դիտարկվի որպես կարևորագույն բաղադրիչ զարգացման գործընթացներում պլանավորումից մինչև իրականացում։ Չափազանց կարևորում եմ նաև աղետների ռիսկի նվազեցման գործում պետության և հասարակության բոլոր միավորների համագործակցությունը։ Դա իրական, թափանցիկ և տեսանելի գործակցություն պետք է լինի յուրաքանչյուր մասնակցի կողմից, գիտակցված և նորից իբրև առաջնահերթություն, սկսած ամեն տնից, համայնքից, մասնավոր տնտեսավարողից մինչև պետական կառավարման օղակները։ Բնական և մարդկային գործոնով պայմանավորված աղետների դեմ պայքարում ենք միայնակ չենք։ Չկա որևէ երկիր, որն ապահովագրված է դրանից, հետևաբար միջազգային փորձի կիրառումը հասարակության պետության համագործակցության գործակցության կերտման ճանապարհին նույնպես խիստ կարևոր է։ Մեր ժամանակ ուզեի նշել, որ դիմակայունության մշակույթի ձևավորման գործընթացում կարևորագույն խնդիրը նաև քաղաքացիների պատշաճ իրազեկվածության բարձրացման բարձրացումն է, հավաստի և արժանավետ տեղեկատվության կազմակերպումը։ Ամփոփելով ուզում եմ գծել, որ մենք այլ ընտրանք չունենք, քան ուժեղ և դիմակայուն երկիր կառուցելու պատասխանատվություն ստանձնելը։ Ֆինանսական միջոցների սակավ լինել չի կարող խոչընդոտ հանդիսանալ ռիսկերի գիտակցումով պայմանավորված պետություն կառուցելու հարցում։ Անհրաժեշտ է ընդամենը քաղաքական կամք, կառավարման համապատասխան գիտելիքներ, հմտություն և ամենօրյա քերտնաջանը պատասխանատու աշխատանք։ Միայն այս դեպ հնարավոր է սերունդներին փոխանցել դիմակայուն պետություն, որտեղ քաղաքացու անվտանգությունն ու բարօրությունը հանդիսանում են պետության կարևորագույն հիմքերը, բոլոր ներկաների աղետների ռիսկի նվազեցման գործում և ակնկալում հետագա ակտիվ համագործակցություն։ Շնորհակալություն։ Ուրեմն երկու խոսք ասեմ աղետների հետ կապված, ուրեմն մենք հաջող շատ ավելի շատ ենք ծախսում ֆինանսական առումով, այն ժամանակ, երբ որ աղետն արդեն եղել է։ Իսկ եթե մենք պակասեցնում ենք ռիսկերը, բնական է ֆինանսական տեսակետից նույնպես մենք հաջողության ենք հասնում։ Շատ հաջող անտարբերությունը մարդկանց կողմից չգնահատելը իրական վտանգը բերում է հենց աղետին, որը արդեն դառնում է մեր համար պրոբլեմատիկ։ Ես օրինակներով կարող եմ խոսել, հրդեհը, այսօր ինչ եմ դրա շեշտում, որտեղ մենք իս տարվա ընթացքում շատ մեծ քանակությամբ աննախադեպ աճենք ունեցել հրդեհների, հիմա շարունակում է հենց այսօր էլ հրդեհ կա, և հրդեհը, որը մենք կարող ենք կանխել, շատ ավելի քիչ վնասում։ Մարդկանց անպարախտելի աշխատանք, որոշ կազմակերպությունների անպարախտելի աշխատանք, տանում է նրան, որ մենք ունենում ենք հրդեհ։ Տեսեք, անտառամերձ շրջաններում մենք խոտածած տարածքներ ունենք, որոնք եթե ժամանակին ոռոգվեն, եթե ժամանակին հենձվեն, մենք չենք ունենում այդ տանը։ Նույնն է քաղաքի տարբեր մասերում, այգիներում և այլ եղել։ Ես այսօր անցնում եմ մի այգու կողքով, որտեղ ծառերի տակ կանաչ տարածություն էր, մաքուր կանաչ էր, ես ասեցի, սա այգում երբեք հրդեհ չի, որտեղ ոռոգվում էր, ջրվում էր և այլ եղել։ Իսկ այն այգիները, որտեղ խոտը արդեն բարձրացել են, դեռ հրդեհ ներդրել և տարածվել է, բնական է։ Ուրեմն իսկապես ոչ մի երկիր մենակ չի կարող աղետի դեմ պայքարել։ Դրա համար շատ կարևոր է այս միջազգային համագործակցությունը։
Միջազգային համագործակցության տեսանկյունից մեր նախարարությունը բավականին ամուր դիրքերում է գտնվում։ Մենք ունենք երկու միջազգային կառույցների համապատասխան աշխատանքային փորձ և դոնորական օգնության միջոցով բավականին շատ տեխնիկական միջոցներ ենք հայտնել։ Ես կուզենամ, լավ, ես շատ չերկարացնեմ, ասելիքս նաև, որ աղետների ռիսկի նվազեցումը դա բերում է աղետի կանխման ինչ-որ տեղ նաև։ Եվ սրա համար պետք է աշխատեն ոչ միայն արգակակ իրավիճակների նախարարությունը, այլ բոլոր պետական կառույցները և մարդիկ, անհատներ, սկսած ամեն մեկի տնից։ Դաշնակցությունը, իրազեկումը, բոլորը շատ կարևոր խնդիրներ են։ Ես դրանց մասին հավանաբար զեկուցողների գործընկերների մեջ, զեկուցումների մեջ կասեմ։ Ես նորից ողջունում եմ, պարոն Խաչայան, այս նախաձեռնությունը և լսումները, սա շատ կարևոր է, որովհետև մարդիկ պետք է իմանան սրա մասին, մարդիկ պետք է տեղեկացված լինեն, և սա շատ նպաստում է դրան, որպեսզի տեղեկացվածության աշխարհը բացվի։ Մենք կարող ենք օրինակ լրատվամիջոցներով ասել, եղել է աղետ, ինչ է եղել երկրաշարժը։ Ուզում եմ բոլորի տեղյակ պահեմ, որ երկրաշարժը աղետ չէ, երկրաշարժը երկրաբանական երևույթ է։ Երբ մենք աղետ ունենում, եթե մենք խոցելի ենք, եթե խոցելի չենք, ապա աղետալի հետևանքներ չեն կարող լինել։ Հետևաբար այստեղ խոսել միայն այն մասին, թե մեղավորը երևույթն է, վտանգը, որը որ մեր գլխին գալիս է, դա այդքան էլ այդպես չէ։ Մենք ունենք շատ մեծ անելիքներ, որոնք անելու դեպքում երբևիցե կարող ենք չհայտնվել աղետալի իրավիճակներում։ Ահա ինչի մասին է խոսքը։ Խոսքը վերաբերում է սրան։ Մենք կարող ենք կարդալ մասնագիտական գրականություն, որտեղ գրված լինի. Բնական աղետների շարքին են դասվում, գնաց, երկրաշարժ, ջրհեղեղ և այլն, սա պարզապես մենք պետք է համարենք ամոթ, ինչ է նշանակում աղետ, ինչ է նշանակում ճգնաժամ, նշանակում է մի կողմից կա վտանգ, մի կողմից այդ վտանգը ինչի վրա ազդում է, այն խոցելի է, եթե այն խոցելի է, արդյունքում մենք ունենանք աղետարի հետևանք, եթե այն խոցելի չէ, արդյունքում մենք ոչինչ չենք ունենում։ Մենք պատմում ենք այն մասին, որ մենք ունենք 2500 տարվա երկրաշարժի պատմություն։ Ուզում եմ հարց տալ, եւս քանի հազար տարվա պատմություն է պետք, որ մենք գիտակցենք, որ պետք է պարզապես լավ կառուցենք։ Քանի հազար տարի է պետք, որ մենք պետք է գիտակցենք, որ մենք պետք է լավ շահագործենք։ Ես խնդրում եմ քայլեք Երևանի փողոցներով։ Նայեք 5 հարկ տանի շենքի կամ 4 հարկանի 3 մուտքանոց շենքի մի անկյունում ինչպես է 6-րդ հարկ կառուցված։ Ուզում եմ հարց տալ, եթե շենքի մի անկյունում ծառայություն ես դրել, այդ շենքի դիմակայունությունը ինչ դարձավ, ամբողջ շենքը դու դարձրեցիր արդեն խոցելի, այսինքն նույն շահագործման ընթացքում մենք կարող ենք այսպիսի իրավիճակների առջև կանգնել։ Ես մի անգամ ելույթ էի ունենում, այսպիսի բան ասացի, որտեղ ուսանողներին խնդրել էին, նկարեին, ցույց տային դա, թե ինչ է տեղի ունենում, ինձ ասում են, դե գիտեք այդ թաղամասերում բան, դե գնացեք հիմա 9 հարկանի շենքերում, տեսեք մի անկյունում ինչպես է 10-րդ հարկ կառուցված, շենքը թեքել մի կողմի վրա, հետո մեղադրել երկրաշարժին, թե երկրաշարժը եղավ և մենք զոհեր ունեցանք։ Երբ մենք խոսում ենք ռիսկերի կառավարման մասին, մենք չենք խոսում հետևանքների վերացման մասին, մենք խոսում ենք նախապես հասկանալու մասին, թե ինչու է այդպիսի հետևանք լինում։ Հասկանում եք, տեսեք օրինակ, պարոն նախարարը ճիշտ նշեց, հրդեհների հետ կապված, ենթադրեք 4 խոտեր, արդյոք մենք ունենք այն կուլտուրա, որը կհանգեցնի նրան, որ վտանգներ չստեղծենք։ Ինչպես կարելի է նայել, թե մարդը ինչպես է իր սիգարետը նետում մեքենայի պատուհանից դուրս։ Ինչպես նա չի ամաչում։ Տեսեք մեր շուրջը ինչ է կատարվում, ինչպես ենք մենք փողոցը անցնում, ինչպես ենք մենք անվտանգությունը պահպանում։ Հասկանում եք, պետք է մտածել, որ մենք պետք է ունենանք անվտանգության կուլտուրա։ Երբ մենք խոսում ենք անվտանգության կուլտուրայի մասին, դա ամենևին չի նշանակում, որ պետք է ֆինանսական միջոցներ, չգիտեմ ինչ ծրագրեր իրականացվեն, չէ, պետք է պարզապես ողջ կրթական համակարգը նույնպես միանա։
Եվ կրթական համակարգը սկսած երեխայի մանկապարտեզային տարիքից մինչև հասուն մարդ դառնալը պետք է իր կրթական ծրագրերում ներառի այս խնդիրները։ Այս մտածողությունը պետք է լինի մարդու համար թիվ մեկ մտածողությունը, հասկանում եք, չի կարելի անվտանգ միջավայրում ապրել և մտածել դիմակայում երկիր ստեղծելու մասին։ Ուր է այս միջավայրի ձևավորումը, մենք պետք է համարենք մեզ համար թիվ մեկ խնդիրը, այդ միջավայրը ինքը ունի տարբեր շերտեր, օրինակ իրավական շերտ, ունենք արդյոք օրենքների այն ամբողջ շերտ, իրավական դաշտը, որը որ այդ միջավայրը ձևավորում է։ Չէ որ այն մարդը, որը որ այստեղ փողոց այդպես անցնում է, մեկ ուրիշ քաղաքում չի անցնում, ինչու, որտեղ այն քաղաքում միջավայրը թույլ չի տալիս, իսկ այստեղ միջավայրը թույլ է տալիս։ Ինչի մասին ենք մենք խոսում? Միջավայրի ձևավորում, թիվ մեկ խնդիր միջավայրի ձևավորում։ Այստեղ է, որ մենք պետք է մտածենք մարդու մտածողության փոփոխություն։ Հիմա տեսնենք, եթե մենք խոսում ենք աղետների ռիսկի կառավարման մասին, երկու բաղադրիչներ ես առանձնացրեցի՝ վտանգ և խոցելիություն։ Այսինքն մի կողմից տեսնենք վտանգների վրա կարող ենք ազդել, թե չէ։ Եթե կարող ենք ազդել, ուրեմն ազդենք, սա կլինի կանխման խնդիրը, ինչի մասին մենք խոսում ենք։ Եթե չենք կարող ազդել, ապա ինչպես անենք, որ խոցելի չլինի, սա կլինի կանխարգելման խնդիրը, այսինքն մենք առանձնացրեցինք պաստորեն, մի դեպքում ոչ խոցելի, մի դեպքում խոցելի։ Եթե մենք մեր երկիրը համեմատենք այլ երկրների հետ, օրինակ ասենք Ճապոնիայի հետ, դուք տեսնում եք, երկրաշարժի դեպքում մարդիկ կարող են նույնիսկ չլքել իրենց ապրած տները, ինչու, որտեղ գիտեն, որ սեյսմոկայունը ոչինչ տեղի չի ունենա։ Օրինակ մենք ասում ենք, թե Սան Ֆրանցիսկոյում նույն տիպի երկրաշարժեր են լինում, ինչպիսին Հայաստանում, բայց 26 թվականից հետո նրանք գնացին սեյսմոկայուն շինարարության իրականացման թեթև կոնստրուկցիաներով, այսօր այդ այնտեղ նույն տեսակի երկրաշարժերից ընդամենը 3 հոգի է զոհվում։ Նույնը կարող ենք խոսել Չիլիի մասին։ Իսկ ուզում եմ հարցնել, բա մենք երբ պետք է մտածենք այս մասին։ Ինչ է նշանակում դիմակայուն երկիր ունենալ։ Դա առաջինը նշանակում է դիմակայել արհավիրքների։ Ինչ է նշանակում դիմակայել արհավիրքների, եթե այստեղ կարողանայի ցուցադրել պարոն Արան Ազինյանի սխեման, ես ցույց կտայի, որ դիմակայել նշանակում է առաջինը գիտակցել, հասկանալ, գնահատել, ազդել վտանգների վրա, չկարողացանք ազդել խոցելիության վրա, այնպես որ դրանց ցակման դեպքում ոչինչ տեղի չունենա։ Դիմակայել նշանակում է, եթե չենք կարողացել նրան կանխել, կանխարգել են, այնուամենայնիվ հայտնվել ենք ինչ-որ իրավիճակում, կարողանանք հարմարվել այդ իրավիճակին և շարունակել մեր կենսագործներության ապահովումը։ Դիմակայել նշանակում է, եթե ավարտվել է ամեն ինչ և հետ աղետային վերակառուցման են գնում, ապա կառուցել ավելի լավը, քան ունեցել են, որովհետև երբ ավելի լավն ես անում, դա նշանակում է հաջորդին դու հաջորդի համար կանխման, կանխարգելման գործընթաց ես իրականացնում։ Ես կուզենայի ձեզ ասել, որ ինչու ես չեմ խոսում գիտելիքի մասին, որովհետև գիտելիք ունենալը շատ քիչ է այս հարցերի դեմ պայքարելու համար։ Ես ուզում եմ ձեզ մի օրինակ բերել, ով չգիտի, որ չի կարելի մեքենան արագ վարել։ Բոլորն էլ գիտեն, չէ՞, ունենք գիտելիք, բայց մենք ինչ ունենք տարվա մեջ 300 զոհ ավտոմեքենաների վթարներից։ Արդյոք սա այն միջավայրն է, որտեղ մենք պետք է ապրենք։ Ապա հաշվեք, կներեք իհարկե, ես ներողություն եմ խնդրում, 100 տարվա մեջ մեկ անգամ է երկրաշարժ լինում։ Այդ 100 տարվա մեջ մեկ անգամ երկրաշարժի ժամանակ մենք կորցրեցինք 25,000 մարդ։ Իսկ եթե ես տարեկան 300 մարդու մասին եմ խոսում, նույն 100 տարվա մեջ կդառնա 30,000 մարդ, մեկ տեսակից։ Եթե վերցնենք, որ նմանատիպ իրավիճակում մարդը կարող է մտնել Սևանի ջրերում և ջրախեղ լինել, տեսնենք, որ տարեկան 20 մարդ միջինն եմ ասում, մոտավորապես մենք ունենք այսպիսին, եթե մենք ունենք սողանքներից, եթե մենք ունենք այսօր ենք գնում, ինչի մասին է խոսքը, ես հենց խոսում եմ այս միջավայրի ձևավորման։ Հետևաբար միայն կրթական համակարգում ներդրումները, որոնք հնարավորություն են տալիս գիտելիքներ տալ մարդուն, դա բավարար չէ, նաև պետք է ձևավորեն մնացած բոլոր միջավայրային այն շերտերը, որոնք որ մարդկանց մտածողության վրա համապատասխան ազդեցություն կթողնեն, մարդը կհասկանա ինչ է նշանակում կանխել, ինչ է նշանակում կանխարգելել, ինչ է աղետը, ինչ է այդպիսին աղետը,
Իսկ մենք կարող ենք աղետի ռիսկը պարզապես շփոթել վտանգի հետ։ Բոլորը հենց աղետի ռիսկ են ասում, հենց ասես բացատրի, պարզվում է իրենք վտանգի մասին են խոսում։ Այն դեպքում մեր մենք ուզում ենք իմանալ, այդ ռիսկի միջոցով այդ վտանգը մեծ է թե փոքր է։ Չափում ենք այդ վտանգը։ Այս մասին եւ այստեղ ես կուզենայի նաեւ շատ ուշադրություն դեվերել այնպիսի խնդիրների վրա, ինչպիսիք են լրատվամիջոցների գործունեությունը։ Ուզում եմ բոլորին տեղյակ պահել, ով իրազեկված է, նա պաշտպանված չէ, հիշեք սա։ Ինձ ասում են պարոն Հատեոսյան, բա որ այդպես ինչու՞ չեք այդ լոզունգի դեմ պայքարում, որտեղ այդ լոզունգի կեսը ճիշտ է, ինչպես պայքարել, ով իրազեկված չի, հաստատ պաշտպանված չի, ինչու՞ չի պայքարել, բայց ով իրազեկված է, դա դեռ չի նշանակում, որ նա պաշտպանված է, ինչու՞, որովհետև շատ այլ կոմպոնենտներ, բաղադրիչներ կան, որոնք կդարձնեն այդպիսի պաշտպանվածություն։ Ես ոչ եմ անում բոլորիս, որ մենք կարողանանք այս միջավայրը ձևավորելու համար մեր բոլորի ուժերը համախմբել, միջազգային կառույցների, բոլոր կառույցների, ընտանիքների, լրատվամիջոցների, որպեսզի կարողանանք ոչ թե ունենալ գիտելիք ունեցող մարդ, ինչը շեշտված է Սենդայի ծրագրում, դա շատ քիչ է գիտելիք ունենալը, որ մենք ունենանք մտածողություն ունեցող մարդ։ Շնորհակալություն ուշադրությանը։ Շնորհակալություն Հակարժան գեներալ, ես ասեմ, սա էմոցիոնալ ելույթ չէ, սա ելույթ է մի մարդու, որը ղեկավարում է ակադեմիան, տալիս է մասնագետներ, որոնք ձեր այս էմոցիաները արդեն գիտական հենքի վրա փոխանցում են աշխատողներին ճիշտ կառավարում ունենալու համար։ Ես շնորհակալ եմ ձեզանից, ձեր ելույթը միշտ կարծում եմ բոլորիս լրացուցիչ էներգետիկ ռեսուրս տվեց և մեր քննարկումները կլինեն հենց այդ հիմնական շեշտադրումների շրջանակում։ Շնորհակալություն։